Բարի օր բոլորին, մեդիակենտրոնում այսօր հրավիրել ենք քննարկում բանակի օրվան ընթառաջ մարդու իրավունքները զինված ուժերում 2016 թվականին ամփոփում թեմայով։ Մեր այսօրվա բանախոսներն են Պաշտպանության նախարարության մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնի պետ փոխգնդապետ Ալիկ Ավետիսյանը, Եվրախորհրդի զինված ուժերում մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման ամրապնդումը Հայաստանում ծրագրի պատասխանատու Արմեն Գրիգորյանը, լրագրողներ հանուն մարդու իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանը և Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ թերևս պարոն Սաքունց, առաջին հարցը ուղղեմ ձեզ, դուք մշտապես ուշադրությամբ հետևում եք բանակում առկա խնդիրներին, իրականացնում եք դիտարկում, անցած տարվա ընթացքում նաև մի քանի զեկույցներ հրապարակեցիք, կխնդրեմ ներկայացնել ձեր գնահատական առկա ամենակարևոր խնդրահարույթ հարցերի հետ կապված, ինչպիսին էր դինամիկան 2016 թվականին, ինչպիսի պատկեր ունեցանք։ Շնորհակալություն, ես ենթադրում եմ, որ մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ զինված ուժերում գնահատելու համար երևի ակնկալում եք թվական տվյալներ, որոնց վերաբերյալ, ինչպես արդեն նշեցիք, հրապարակված են։ Եթե ասեմ, իհարկե վիճակը բարելավել է, ոչ, մահացության դեպքերի թվի ավելացման, կարգապահական դուժերի ավելացման, ես սա խոսում եմ կարգապահական դուժերի դինամիկան հենց պաշտոնական տվյալներով, ոչ թե մենք հորինել ենք կամ ինչ-որ հայթայթել ենք, բայց կուզենայի մարդու իրավունքների վիճակի հետ կապված ասել, իսկ արվել են այն անհրաժեշտ ինստիտուցիոնալ փոփոխությունները, որ զինված ուժերում մարդու իրավունքների վիճակը վատթարացնող կամ մարդու իրավունքների վիճակի վրա բացասաբար ազդող գործոնները նվազեն։ Ցավոք սրտի ես պետք է արձանագրեմ, որ այդպիսի ինստիտուցիոնալ փոփոխություններ չեն կատարվել։ Խոսքը վերաբերում է հենց ի սկզբանե զորակոչի կազմակերպման պահից սկսած։ Մտահոգությունները առողջական լուրջ խնդիրներ մի քանի հիվանդություններ ունեցող երիտասարդների զորակոչի հետ կապված, զորակոչի հիմնավորվածության հետ կապված մնում են, ավելին մեզ համար անհասկանալի է, որ կարող է նույնիսկ ոչ ստանդարտ կոշիկներով զինվորը շարունակի ծառայության մեջ գտնվել, որը ուղղակի տարօրինակ է։ Իհարկե գործը հիմա գտնվում է դատական պրոցեսում, սա եզակի դեպքերից մեկն է, երբ որ զինծառայության մեջ գտնվելով ծնողը և զինծառայողը համաձայնվում են դատական կարգով բողոքարկել զորակոչի հիմնավորվածության վերաբերյալ իրավական ակտը։ Խախտումներն շատ ավելի շատ են, քան թե բողոքները, չնայած մենք տեսնում ենք, որ նաև բողոքների մասին բազմիցս տվյալներ, տեղեկատվություն տարածվում է, որտեղ վախենում են մարդիկ բողոքել, վստահություն չունեն, որ իրենք չեն կարող ենթարկվել հետապնդման։ Սա մեկ։ Երկրորդը, որ ամենամեծ մարտահրավերը 16 թվականին, դա իհարկե ապրիլյան պատերազմական գործողություններն էին։ Չեմ դադարելու պնդելուց, պահանջելուց, որ ապրիլյան պատերազմի ընթացքում մահացության դեպքերի հանգեցրած հանգամանքները պետք է ոչ միայն ուսումնասիրվեն, այլ նաև պետք է ներկայացվեն հանրությանը և առաջի հերթին հարազատներին։ Գաղտնիության շղարշը մարտական գործողությունների ընթացքում մահացածների մահվան հանգամանքների ուղղությամբ չի կարող որևէ արդարացում ունենալ։ Այս ուղղությամբ մենք ընդամենը մեկ մոտեցում ենք տեսնում պաշտպանության նախարարությունից, որ ընդհանրապես չպետք է այդ հարցին անդրադառնալ, ավելին նույնիսկ որակումներ է տրվում պաշտպանության նախարարի կողմից, բացարձակապես հիմնավորելով իր անպատասխանատվությունը անձանց նկատմամբ, որոնց առջև ինքը պատասխանատու է, որտեղ այդ անձիկ գտնվել են պաշտպանության նախարարության և պետության
անմիջական հսկողության ներքո։ Այդպես էլ մենք չտեսանք ռազմական օմբուդսմենի հիմնադրման ուղղությամբ քայլը, որի դեպ կառավարության որոշմամբ էր սահմանված մարդու իրավունքների ռազմավարության գործողությունների պլանով։ Բացարձակապես որևէ հիմնավորում չկար և չի էլ ներկայացվել, թե ինչու է հետաձգվել ռազմական օմբուդսմենի ինստիտուտի ներդրումը որպես մարդու իրավունքների պաշտպանության կարևոր ինստիտուտներից մեկը։ Մենք տեսնում ենք, թե գործող օմբուդսմենի ինստիտուտը ինչքանով է կարողանում հետամուտ լինել մարդու իրավունքների խախտմանը և հատկապես զինված ուժերում մարդու իրավունքների խախտումներին, և գտնում ենք, որ մասնագիտացված օմբուդսմենի մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտի ներդրումը կլիներ բավական լուրջ ինստիտուցիոնալ փոփոխության գրավականը, երաշխիքը, որպեսզի այն բոլոր բողոքները, որ տարբեր լրատվական միջոցներով, հասարակական կազմակերպությունների միջոցով ներկայացվում են, ինքը համակողմանի քննարկման հարց դառնար և այդ ինստիտուտի կողմից։ Ինձ համար շատ վնտահոգիչ է ազգբանակ այդ արտառոս կոնցեպցիան։ Պաշտպանության նոր նախարարը մուտք է գործում բնագավառ, գործի անցնում և առաջերդին լուծում է ֆինանսների խնդիրը, այն էլ ոչ իրավական և ոչ թե իմ նշած մարդու իրավունքների հետ կապված հարցերի վրա է ուշադրություն դարձնում։ Մահացության դեպքերին, կանոնադրական հարաբերությունների խախտմանը հանգեցնող դեպքերին, կոռուպցիոն ռիսկերին, այսինքն մինչ 2016 թվականի Վիգեն Սարգսյանի պաշտպանության նախարար նշանակվելը բազմաթիվ հարցեր կային զինված ուժերի բնագավառին վերաբերող, կոռուպցիա, մարդու իրավունքների խախտումներ, մահացության դեպքեր, անվտանգության կանոնի պահպանում, բժշկական ծառայության հետ կապված զորակոչ և այլն և այլն, և այս ամբողջ բուկետից, այս ամբողջ ծաղկեփնջից, մեղմ ասած, բացարձակապես ոչ մի խնդիր չի վերցնում որպես օրակարգային կարևոր հարց, դրվի հանրության առջև, և ընդհակառակը հանրությունից դրամական եկամուտների ապահովման ինչ-որ մեխանիզմ է մտածվում, ինչի համար հետագայում մահացած կամ զոհվող զինծառայողներին դրամական ինչ-որ աջակցության նպատակով, այսինքն ի սկզբանե տրամադրված է մարդը, որ մշտապես զոհեր են ունենալու։ Սա ուղղակի անթույլատրելի վերաբերմունք է, երբ որ զինվորներին նայում ես որպես մահացության կոնկրետ, հա, ուրեմն սուբյեկտներ, ոչ թե պատասխանատվությունը կառուցվում է այն կոնցեպտի, այն սկզբունքի վրա, որ չէ, ինչ անենք, որպեսզի մահացության դեպքերը չլինեն։ Իդեպ ասեմ, մահացության դեպքերի հետ կապված կապ չունի, թե դա կանոնադրական հարաբերությունների խախտումների հետևանքով, թե զինադադարի ռեժիմի խախտման հետևանքով, թե զինադադարի ռեժիմի խախտման հարցը ուղղակի վերաբերում է հենց պետության քաղաքականությանը։ Դու ինչ քաղաքականություն ես իրականացնում լարվածությունը թույլատրելու ուղղությամբ։ Սրանք բազմակողմանի, բազմաֆունկցիոնալ հարցեր են, այսինքն և ներքին կարգապահական, կազմակերպման, կառավարման, պատասխանատվության մեծացման, և արտաքին գործոնները, որոնք պետք է հանգեցնեն նպաստավոր բարենպաստ պայմաններին և նվազեցնեն մարտահրավերները հրադադարի ռեժիմի խախտումների հետ կապված, սրանց ուղղությամբ ենք մենք ակնկալում, որպեսզի մենք տեսնենք, որ համոզված լինենք, որ ջանք է գործադրվում մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ, իսկ անվտանգության հիմքում պետք է լինի մարդու արժանապատվության պաշտպանության մտահոգությունը իր բոլոր մեխանիզմներով։ Իսկ այդքանից վերցնում ես միայն ևս մի հատ ֆինանսական ինչ-որ հարցերի լուծում։ Այն դեպքում, որ հարց վերջինաշով այդ կոռուպցիոն ամբողջ գործարքները, գործառույթները, մարդիկ հիմնադրամի, որի հիմնադիր է հանդիսացել պաշտպանության նախարար, նախկին հանդիսացած Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարարի տեղակալ Արթուր Աղաբեկյանը, այս հարցերի վրա ուշադրություն դարձրեք, պարոնայք, սրանք կոռուպցիոն հանցագործության բուն մեխանիզմ է, որը անպայման հանգեցրել է մարդու իրավունքների խախտմանը, սա այդպես վերացական չեն, եթե մարդկանց ստիպել են փող հավաքել, տալ, դրա մասին վաղուց ենք դշել, երկար ժամանակ, և լավ էր, որ տիկին Անահիտ Բաղշյանը այդ հարցին հենց ապրիլյան պատերազմի ժամանակ, և դրանից հետո, հա, օրակարգային հարց վերստին դարձրեց, հա, վերհիշեցրեց։ Մենք ցավոք սրտի ես ասում եմ, որ առանձին այն գործողությունը, այստեղ ներկա է այստեղ պարոն Ավիտյանը,
փոքր հատային գործողությունները մարդու իրավունքների դասավանդման, ուսուցման չեն կարող էական եւ որոշիչ ազդեցություն ունենալ, միչեւ քաղաքական կամփ չկա իմ նշած խնդիրների ուղղությամբ փոփոխության հասնելու։ Սպաների սոցիալական ապահովության խնդիրները։ Սրանք էլ են մարդու իրավունքների լուրջ հարցեր, աշխատավարձից սկսած, բնակարանի ապահովման խնդիրներից սկսած։ Մենք ունենք մի ամբողջ խնդիրներ, միակ ինստիտուտը, որը մենք տեսնում ենք, համոզվում ենք, որը ապահովում է ինչ-որ ինքնիշխանության, հա, ինստիտուտը հանդես գալիս, պետական, այն էլ վերջնաշո այդպիսի անմխիթար վիճակի մեջ։ Մենք չենք կարող այդ խնդիրների չլուծվածությունը փոխհատուցել մարդկանց կյանքի գնով։ Սա ամենամեծ անպատասխանատվությունն է, որ ես ուզում եմ արձանագրեմ։ Եվ ցավոք սրտի այս խնդիրների արկայության պարագայում կամքը չենք տեսնում իրավիճակը փոփոխելու ուղված արդյունավետ հիմնավոր, հա, գործողություններ կատարելու ուղղությամբ։ Սա է ամենամեծ խնդիրը։ Եվ հիմա իհարկե կարող ենք մենք թվեր ասենք, վիճակագրություն տանենք, եթե ձեզ հետ արկի, ես կարող եմ վերջին ասենք, թե մեր դիտարկումների ընթացքում այդ մահացության դեպքերի մասին, կանոնադրական հարաբերություն տեղ խիստ նկատողություններ, նկատողությունների թվակը, բանական տվյալները ես կարող եմ տալ ձեզ իհարկե, ներկայացնել, եթե կհետ արկի, բայց օրակարգում այն հարցերը, որոնք մենք տեսնում ենք, արձանագրել ենք բազմիցս, անդրադարձել ենք, ցավոք սրտի այդ ուղղությամբ մենք քայլեր չենք տեսնում։ Սա է հիմնական ուրեմն մտահոգությունը եւ շարունակում է այդ մտահոգությունը մնալ։ Շնորհակալություն, եթե դեմ չեք պան Ավետիսյան, պան Գրիգորյան, լսենք նաեւ Տիկին Ալեքսանյանների, Տիկին Ալեքսանյանի խնդիրները այսպես ամբողջությամբ ներկայացվեն եւ նաեւ արդեն դուք կասեք, թե ինչ է արվել դրանք լուծելու ուղղությամբ։ Համեցեք Տիկին Ալեքսանյան։ Ես եւս պետք է խոսեմ բանակում մահվան դեպքերի եւ հատկապես որ այդ ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերի ավելացման մասին 2016 թվականի խիստ մտահոգիչ է, որ դեպքերը ավելացել են, սպանությունները, ինքնասպանությունները, ինչը նախորդ տարիներին պակասել էր։ Եվ իհարկե նախորդ տարիներին ավելացել էր ռեժիմի խախտման արդյունքում զոհվածների թիվը, եւ ես միշտ մտածում էի, որ երբ սահմանը լարված է, ներսում ավելի հավաքված են լինում եւ ավելի մտքները ուղված են լինում սահմանի պաշտպանությանը, եւ դա է պատճառը, որ այդ քրեական հանցագործությունների թիվը նվազում է։ Բայց ինչ պատահեց 2016 թվականին, երբ ապրիլյան պատերազմն էր, երբ այսպես ասած շատ բարձր հայրենասիրական դրսևորումներ կային եւ հանրությունը ապրում էր այդ հերոսություններով զինծառայողների, բայց մենք տարվավերջին տեսնում ենք, որ նաեւ ներսում այդ ոչ կանոնադրային հարաբերությունների արդյունքում զոհերի թիվը ավելացել է, եւ սա շատ խիստ մտահոգիչ է, թեև մենք հենց հիմա չունենք պաշտպան, դա պետք է բռնի մթնոլորտի արդյունք լինի, եւ ինչ է արվում դա ուրեմն վերացնելու, կանխարգելելու համար։ Եվ իրոք ես համամիտ եմ Սաքունցի հետ, որ պաշտպանության նորանշանակ նախարարը առաջին հերթին պետք է խոսեր հանրությանը ամենամտահոգիչ կյանքի իրավունքի խախտման դեպքերի մասին, նա պետք է բացատրություններ դեր, նա պետք է ասեր, որ ինչ-որ բան աշխատում են այդ ուղությամբ, ինչ քայլեր են իրենք ձեռնարկում, ինչու ավելացան հանկարծ այս պատերազմական տարին, երբ ամբողջ ժողովուրդը ապրում էր եւ այդ զինվորների հետ էր հոգեբանորեն եւ շատ դեպքերում ֆիզիկապես, հա, ծնողներ էին, չգիտեմ, կարծում եմ, որ իրոք լուրջ կար այդ բացատրությունների կարիքը, եւ ես ուզում եմ ուղղակի երբեք միշտ մտածել եմ ու չեմ հնչեցրել, այն տարիներին Վազգեն Սարգսյանի նախարար լինելու, այն ժամանակ էլ մենք շատ աշխատում էինք պաշտպանության նախարարության հետ, կար այսպիսի մի բան, սպայի տուն գոյություն ուներ, և ամեն շաբաթ օր կամ ամիսը երկու անգամ ամեն մի զորամաս, զորամասի հրամանատարի գլխավորությամբ գալիս էր և հանդիպում էին ծնողների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, եթե մահվան դեպքեր կար, նրանք պետք է բացատրություններ տային։ Մենք հիմա ասենք չգիտենք, որ զորամասում, կարելի է դա իհարկե հավաքել այդ տվյալները, տեսնել, թե մի զորամասում, օրինակ, 5 դեպք եթե լինում է, ինչ է անում պաշտպանության նախարարը կամ նախարարությունը, ընդհանրապես
Չի պահանջ, պահանջ դրված է, որ եթե քո զորամասում 5 դեպք, դա ուրեմն կա մի այլ մտնոլորտ, կա մի կրիմինալ մտնոլորտ, որը զինվորներին ուրեմն ստիպում է գնալ ինքնասպանության կամ տեղի ունենում սպանություններ։ Ուզում եմ մեկ այլ ավելի մտահոգիչ հարցի մասին, օրինակ երեկվա դեպքա, հա, այդ զինվորին, որ հայտնաբերել են ծնոտի շրջանում հրազենային վնասվածքով եւ քրեական գործ արդեն իսկ հարուցվել է ինքնասպանության հոդվածով։ Երբ որ դու այդ իհարկե ես շատ զարմացա, երբ մի քանի ժամ հետո մահվանից արդեն որակված էր, որ դա ինքնասպանություն է, եւ մենք գիտենք թե ինչպես է դատախազությունը զինվորական աշխատում, այդ մենք բազմաթիվ անգամ ենք համոզվում դատարաններում, որ դրանք ինքնասպանություններ չեն, բայց մի քանի ժամվա ընթացքում այդ զորամաս հասնելը, որակելը, պարզելը, լավ, սա եւս ինձ համար կասկածելի է, բայց ամեն դեպքում եթե մենք տեսնենք, թե քննության ընթացքում այդ ջանքեր են դրվում, որ բացահայտվեն այդ հանցագործությունները, դա իհարկե շատ լավ կլներ, եւ հենց սա է պատճառը, որ բանակում այդ անպատժելիության մտնոլորտը պահպանվում է եւ շարունակվում են այդ մահվան դեպքերը։ Երեկվա դեպքը նաեւ արտառոց է, մենք իհարկե շատ հաճախ այդ դեպքերից հետո տեսնում ենք ընտանիքի վիճակը, մոր հետ էր ապրում, ուրեմն տուն չունեն, հանրակացարանում էր ապրում, հիմա նույնիսկ այդ հանրակացարանը չուներ, եւ լավ է, որ ասենք այդ քաղաքապետարանը հոգելու էր ծախսել եւ տղային է կործում, եւ պլյուս դրան դու տեսնում ես այդ սոցիալական ծանր վիճակը։ Ես որպես առաջարկ ասեմ, թե իրոք շատ սրտացավոր են եւ շատ մտահոգիչ են այս դեպքերը, եւ եթե արդեն իսկ գործում է այդ 1000 դրամների ուրեմն հաստատել են եւ այն արդեն պահելու են այդ գումարները, եւ որոնք ուղղվելու են այն զինվորներին, որոնք սահմանին են զոհվելու կամ այդ պատերազմական գո, բայց բա այս տղաները, որոնք զոհվում են, չէ՞ որ նրանք բոլորը պոտենցիալ հերոսներ են։ Ես վստահ եմ, որ հնարավոր է կանխել եւ նվազեցնել այդ մահվան դեպքերը, այդ ներսում տեղի ունեցող դեպքերը։ Ես նրանց էլ եմ հերոսներ համարում եւ չեմ կարծում, որ պետք է նրանց անտեսեն, եթե նա բռնի մտնոլորտում է զոհվել, ասենք ինչպիսին այդ հոդվածը, որ երեկ դրված էր, ինքնասպանություն հասցնելը, շատ հնարավոր է այս տղան ինքը բացարձակ ոչ մի մեղքել չուներ, ոչ մի բան չուներ, եւ ինչի պետք է ինքը դուրս մնա այդ ամեն ինչից, ինչի պետք է նրա մայրը այդ վիճակում լինի, այդ որդու հույսով ապրեր եւ հիմա այդ որդուն էլ խոսքով սպանեցին։ Շատ մտահոգիչ հարցեր են, մենք սիրով աշխատել ենք պաշտպանության նախարարության հետ, փորձելով այս հարցերը համատեղ ինչքանով որ հնարավոր է, հա, ուրեմն լուծել եւ աշխատել, եւ շատ կցանկանայի, որ այս հարցերը պաշտպանության նախարարի համար դառնային առաջնահերթ, եւ հանրությունը իրոք կարիք ունի լսելու այդ բացատրությունները։ Շնորհակալություն ես։ Շնորհակալություն նաև ձեզ, պարոն Ավետիսյան, արդեն 1 տարուց ավել է գործում է Պաշտպանության նախարարությունում Մարդու իրավունքների եւ բարեվարքության կենտրոնը։ Կխնդրեմ ձեզ որպես կենտրոնի ղեկավար եւ որպես նախարարության ներկայացուցիչ ներկայացնել, թե ինչ է արվել պարոն Սաքունցի եւ Տիկին Ալեքսանյանի նշած խնդիրների լուծման ուղղությամբ։ Շնորհակալություն հրավերի եւ կազմակերպման համար։ Կարծում եմ սա նաեւ որոշակիորեն հաշվառելով այն հանգամանքը, որ մենք նաեւ բանակի օրվան ենք նվիրել այս մեր քննարկումը, մենք պետք է նաեւ կարողանանք մեր մեջ ուժ գտնել, անկախ մեր ներքին հետաքրքրվածությունից կամ անկախ մեր նաեւ, այսպես ասած, դիրքորոշումներից, փորձել նաեւ տեսնել այդ դրականը, որ իրականում տեղի է ունենում։ Ամեն դեպքում ես կուզենայի շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, ամեն դեպքում որպես քաղաքացիական հասարակության ինստիտուտներ, նրանք մշտապես ներգրաված են եղել, մենք շատ բաների հետ բնականաբար համաձայն չենք եղել, կան շատ զեկույցներ, որոնք իրականում անկեղծորեն, եթե մենք փորձել ենք, ասենք, հնարավորինս դուրս բերել այնտեղից այն կառուցողականը կամ այն իրական փաստերը, որոնք որ իրականում փաստում են մեր զինված ուժերում մարդու իրավունքների խախտման վերաբերյալ, փորձել ենք առավելագույնս օբյեկտիվորեն համաձայնվել տրված կարծիքներին, իհարկե կան տարբեր կարծիքներ, տարբեր ողմոտեցումներ, բնականաբար յուրաքանչյուր ոգունի իր կարծիքը արտահայտել եւ ընդել իր կարծիքը, եւ այդ առումով մենք չենք կարող քաղաքացիական հասարակության ինստիտուտների արտահայտած դիրքորոշումներին ներկայացնել, ասենք, լրիվ հակադիր մեր մոտեցումները, եւ դրա համար փորձում ենք նաեւ օգտագործել այն հնարավոր
բարձրացված հարցերը, դրանց բնույթը, որպեսզի նաև ինստիտուցիոնալ փոփոխությունների անցում կատարենք։ Ես խոսքի ընթացքում աստիճանաբար կանդրադառնամ, այսինքն ընթացքում բարձրացված մի շարք հարցերի, ընդհանուր առմամբ նախ նշեմ մարդու և բարեվարկության կենտրոնի մասին։ Կենտրոնը իրավացիք 2015 թվականի վերջում ստեղծվեց, սկզբնական շրջանում ստեղծվեց որպես մի ինստիտուտ, որը կոչված էր զինված ուժերում համակարգել տարբեր ինստիտուտների աշխատանքը, նրանց կարողությունները համադրել եւ այդ ամբողջ իրականացնել նաեւ միջազգային ստանդարտ սպարտավորությունների շրջանակում, սկսած խոշտանգումներից, վերջացած կյանքի իրավունքի ապահովման, զինծառայողների քաղաքական եւ սոցիալական իրավունքների ապահովման տեսանկյունից, հետագայում աստիճանաբար հաշվի առնելով նաեւ այն գործընթացները, որ տեղի ունեցան, նույնիսկ նաեւ ապրիլյան դեպքերը, նաեւ հաշվի առնելով այն մտահոգությունները, որոնք որ քաղաքացիական հասարակության կողմից բարբերաբար հնչեցվում էին, մենք 2016 թվականի վերջում որոշում կայացրեցինք, որ ստեղծության կենտրոնը պետք է գործի ոչ թե որպես կոորդինացիոն մարմին, այլ պետք է գործի որպես մշտական գործող մի օղակ, որը փորձելու է համակարգված ձևով, այսպես ասած, ներքին վերահսկողություն իրականացնել նաև կատարվող մարդիրանքների և բարևարկության ոլորդում կատարվող գործընթացների նկատմամբ։ Եվ առաջնային քայլը, որ դրան բնականաբար առաջին հերթին ուղված էր, դա հենց թեժ գծի ստեղծումն էր զինված ուժերում, որը գործարկվեց հունվարի 10-ից սկսած, կարծում եմ պարոն Սարգսյանը դրա մասին պետք է որ տեղակներ, թեև չնշեց, բայց ամենայն դեպս թեժ գծի ստեղծում, որի նպատակը ստեղության հետադարձ կապի ապահովն այս մարդու իրավունքների և բարևարկության կենտրոնի համար, որը ամիջական օրենքի ենթակա է պաշտպանության նախարարին և ամիջական շփում է ապահովում հասարակության, այսինքն շահառուների, կոնկրետ այն շահառուների, ովքեր բանակի հետ ինչ-որ առնչություն ունեն, ովքեր բանակի վերաբերյալ ունեն կոնկրետ խնդիրներ, որոնք պետք է բարձրացվեն, ունենք կոնկրետ մասնավոր բնույթի դեպքեր, որոնք կարող են բարձրացնել, այսինքն ապահովենք հետադարձ կապը այն առումով, որ մենք ստանում ենք կոնկրետ դեպքերի վերաբերյալ ինֆորմացիա, և եթե այդ կոնկրետ դեպքերը կրկնվում են կամ այնտեղ իրականում առկա է որոշակի ինստիտուցիոնալ բարդություններ, իրավակիրար բնույթի կամ հենց օրենսդրական բնույթի, մենք բնականաբար արդեն մեր հաջորդ քայլը լինելու է նաև հաշվելով մեր միջազգային, նաև ինչ ոչ մեր քաղաքացիական հասարակության ինստիտուտների մոտեցումը, մենք փորձելու ենք այդ ամբողջ հարցերին տալ ավելի այսպես համակարգային լուծումներ, որպեսզի բացառենք այս տարվա հունվարի 10-ից են ներողություն 2015-ի եւ իհարկե քիչ ժամանակ է անցել, բայց ունենք այսպիսի թիվ, որքան են եղել։ Ուրեմն ասեմ ձեզ, որ հենց առաջին օրը, երբ որ մենք հայտարարեցինք այդ մասին, մոտ 360 զանգ ստացանք, այսինքն մենք, քանի որ մենք իրականացնում ենք խոսուն ցուցանիշը, որը ոչ միայն վիճակի ըստեյության, կարող եմ ասել, որ որոշ դեպքերում դա նաև որոշակերեն կուտակված բազա էր, որը առաջին օրը, այսպես ասած, պարփվեց, կան նաև հետաքրքրված մարդիկ, ուղղակի որոնք ուղղակի ուզում են ինֆորմացիա ստանալ, ու կան, ասենք, մարդիկ, ովքեր օրինակ սոցիալական բնույթի խնդիրներ, որոնք բարբերաբար բարձրացվում են, բնականաբար ինչ-որ առումով լուծելի են, ինչ-որ առումով ամենևին չեն մտնում պաշտպանության նախարարության գործառույթների մեջ, որտեղ ամեն դեպքում պաշտպանության նախարարությունը դա պատերազմի նախարարություն չէ, պաշտպանության նախարարությունը պետք է զբաղվի կոնկրետ իր գործառույթներով, այս առումով սոցիալապահովության խնդիրները այնքանով որքանով որ վերում են զինծառայողներին կամ վետերաններին, բնականաբար մենք ստանձնում ենք, բայց աստիճանաբար պետք է նաև հաշվանալ, որ մեր պետական այլ գերատեսչությունները եւս պետք է ակտիվորեն ներգրավեն այս գործընթացների մեջ։ Ինչ վերաբերում է նախաձեռնություններին, նշեմ, որ իրականում իհարկե բնականաբար կյանքի իրավունքը որպես առաջնային իրավունք պետք է դիտենք որպես հիմնական արժանապատվության հարցերը, բայց ամեն դեպքում սոցիալ-տնտեսական մեր նաև ներքին ուսումնասիրությունները, նաև բնականաբար հաշվի առնելով մեր գործընկերների զեկույցները, մենք եկել ենք եզրակացության, որ իրականում շատ դեպքերում հենց այդ անձնական իրավունքների խախտման համար հիմք են հանդիսանում նաև սոցիալ-տնտեսական վիճակը, այսինքն այս առումով մենք չենք կարող որոշակի այսպես դասակարգում իրականացնել, թե իրավունքների որ շրջանակին պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք, այսինքն սոցիալ-տնտեսական, բնականաբար անձնականը միշտ է լինելու առաջնային, բայց ամեն դեպքում դրանց զուգահեռ զարգացումը պայմանավորված է կոնկրետ այդ պահին առկա մեր էմպիրիկ փորձից, այսինքն եթե մենք հստակորեն տեսնում ենք, որ առկա է խնդիր, եթե կուզ ապրիլյան պատերազմից հետո, եւ իհարկե շատ տարբեր տարաբնույթ կարծիքներ ընջերցին, մի դեպքում պոպուլիստական, մի դեպքում իրական սրտացավ, ընդհանուր առմամբ պետք է հաշվելն հանգամանքը, որ եթե անգամ մենք փորձենք վհուկների որս կազմակերպել, որը պաշտպանության նախարարության հետ ընդհանրապես ոչ մի առնչություն չունի, հաշվելով այն հանգամանքը, որ իրավապահ գործարանը իրականացնում է քնչական մարմինը, որը ընդ որում ասեմ ձեզ, ջատագովներից մեկը ես էի նաև, որ այդ ինստիտուտը ընդհանրապես չլինի պաշտպանության նախարարության համակարգում, դա իրավապահ մարմնի համակարգի կողմից մեր նկատմամբ իրականացվող վերահսկողությունը, որպեսզի հետագայում չշահարկվի, որ սա նույն կառուցում գործող եւ բնականաբար կան շահերի բախում է։ Այս առումով շատ կարեւոր է, որ մենք պետք է նաև հաշվի առնենք առկա վիճակը, եթե անգամ ինչ որ 1 2 3 4 ենթադրենք իրավիճակը, ես իհարկե եթե չլիներ մարդու իրավունքների խախտումներ, եթե չլիներ կոռուպցիա, բնականաբար չէր լինի մարդու իրավունքների եւ բարեվարկության կենտրոն, չեն լինի իրավապահ մարմիններ, չեն լինի դրա մասին հնչեցվող կարծիքներ տարբեր շրջանակներում,
դրանից ելնելով մեզ համար շատ կարևոր էր, որպեսզի մենք կարողանանք հստակորեն ինստիտուցիոնալ առումով առաջնորդին ապահովել այդ սոցիալ-տնտեսական ֆորս մաժորային իրավիճակներում հնարավոր ստեղծվելիք, հետագայում ֆորս մաժորային իրավիճակներում ստեղծվելիք, ցավոք սրտի շատ դեպքերում, ինչքան էլ որ մենք ցանկություն ունենանք, որպեսզի կարգավորվի այդ հարցը հնարավորինս շուտ, ես չեմ կարծում, թե ես, պարոն Սակունցը կամ տիկին Ժաննա Ալեքսանյանը ավելի շատ ենք հետաքրքրված այդ հարցում, քան երկրի ղեկավարությունը։ Բնականաբար յուրաքանչյուրը իր մասով ունի իր պատասխանատվությունը, բայց պետք է հաշվառնել, որ ոչ մեկի համար բնականաբար ձեռնտու չէ նման օրինակ վիճակը, հատկապես որ մեր հայրենիներն են զոհվում եւ դրա արդյունքում մենք ունենում ենք այսպիսի նաեւ հասարակական որոշակի ու բնական այսպես ասած այո ռեակցիա։ Բայց պարոն Ավետիսյան, եթե հաշվի առնենք, որ պատերազմական գործողությունների արդյունքում զոհվածների թվից պակաս, բայց զգալիորեն, այսպես անթույլատրելիորեն շատ էին ոչ մարտական գործողությունների արդյունքում զոհերը, անդրադառնամ ձեր հարցին, իրականում բնականաբար դա մտահոգիչ չի կարող չլինել, բնականաբար դա հաշվի կառնվի, իհարկե այս պայդրությամբ դեռևս ամփոփվում են տվյալները, որովհետև եթե ասենք օրինակ տիկին Ալեքսանյանը նշեց, որ կոնկրետ երեքվա դեպքի հետ կապված, ճիշտ ասած ես որքանով հիշում եմ, այնտեղ ինքնասպանություն չէր նշված հայտարարության մեջ, կարծեմ նշված էր մահվան փաստով, մահ, ճիշտ ասած հոդվածը չեմ, ուղղակի հաղորդագրությունը մամուլով կարծացի քնչական ծառայության, բայց համեմատ դեպս հաշվի առնելով այն հանգամանքը, որ յուրաքանչյուր դեպքի վերա առանձին քննություն է իրականացվում, եւ չի բացառում, որ ժամանակի ընթացքում հանգամանքների փոփոխության արդյունքով նաեւ առարկը վերակավորվի, այս առումով դեռևս չեն կարող հստակ ասել, թե իրականում մենք ինչ ծավալ ինքնասպանություններ եւ այլ սպանություններ կամ այլ հանգամանքներ կան, բայց նաեւ պետք է նշել մի շատ կարեւոր բան, որ պետք է հաշվառել մի շատ կարեւոր բան, որ ստեյության հատկապես հետ պատերազմյան սինդրոմները, որոնք որ սոցիալ հոգեբանական բազմաթիվ վերլուծություններ, որոնք որ եթե մենք փորձենք հետազոտություններ իրականացնել, այսինքն կարող ենք բազմաթիվ միջազգային նաեւ փորձ ուսումնասիրել, սովորաբար նման իրավիճակները կամ զուգորդվում են կամ շարունակվում են սովորաբար ստրեսային պայմաններով, երբ որ պատերազմական ամիջական վտանգի անցումից հետո անգամ շարունակում են լինել սոցիալ հոգեբանական լուրջ խնդիրներ, շարունակում են կամ առկա կուտակված ստրես ինչ որ ձևով դուրս է մղվում եւ այս պարագայում առաջ են գալիս բազմաթիվ խնդիրներ։ Պարոն Ավետիսյան, շատ կարևոր է քննչական ծառայության դուրս բերելը պաշտպանության նախարարության կազմից։ Դուք շատ լավ գիտեք, որ բոլոր քերիական գործերով պաշտպանության նախարարի հրամանով նախկին, չգիտեմ հիմա նման գործառույթ իրականացվում է, թե չէ, նշանակում է ծառայական քննություն։ Ծառայական քննություն կոնկրետ միջադեպի հետ կապված, եւ ծառայական քննության նյութերով բացահայտում են համակարգային նաեւ նշանակության խնդիրներ, ոչ միայն կոնկրետ սպաների պատասխանատվության հետ կապված հարցեր, որոնք վերաբերում են նրանց պարտականությունը ոչ պատշաճ կատարմանը, այլ նաեւ համակարգային նշանակության, եւ ի դեպ ծառայական քննության նյութերը տարածվում են նաեւ մնացած ուրեմն կառույցներին, որպեսզի նրանք հաշվի առնեն։ Խնդիրը կայանում է հետեւյալում, որ քրեական գործերով այդ վարչությունը, ծառայությունը առանձնացնելու հանդերձ, ծառայական քննության նյութերը արդեն իսկ բավարար հիմք են հենց քրեական գործերով համակարգային նշանակության խնդիրներին լուծում տալու առումով։ Մեր մտահոգությունը կայանում է հետևյալում, որ մշտապես սպանության, ինքնասպանության գործերով, նույնիսկ ինքնասպանության գործերով այնուամենայնիվ նկատողություններ հայտնվում են հրամանատարներին, այսինքն պաշտպանության գերատեսչությունը թեկուզ ծառայական քննության ծավալով ընդունում է իր պատասխանատվությունը անձին սպաների այն պատճառների կամ այն հանգամանքների առաջացման կամ ստեղծման համար, հա, որը հանգեցրել նման դժբախտ պատ։ Մենք եզրահանգումը քարիների առումով տեսնում ենք միայն, պարզեմ ձեզ ասում, վարչական ռեսուրսների ուժեղացմամբ, անընդհատ առանց համակարգային փոփոխության վարչական մեթոդներով մենք չենք կարող արդյունքի հասնենք, սրա մասին է խոսքը։ Շատ տեղին է նշեցիք դրա մասին, դեպ դեռևս 2010 թվականին ես պետք է հիշեցնեմ, որ ուելի չեմ հոգնելու նշել, գեներալ Միքայել Գրիգորյանի կողմից հայտնի հրապարակված նամակի ուղղությամբ այդպես էլ քննություն չկատարվեց։ Քննություն ես նկատում եմ քննարկում սպաների սոցիալական ապահովության հարցը, սպաների ժամկետից շուտ ծառայությունը թողնելու տենդենսի հարցը, երբ որ սպան, ի դեպ մտահոգություն կայանում է նրան, որ ովքեր են հեռանում, ովքեր որ իրենց մասնագիտական կարողությունները իրականացնելու դաշտը չեն տեսնում, այսինքն սպաների
քանակի մեջ որակական փոփոխություն է տեղի ունենում։ Մնում են նրանք, որոնք այդ վիճակում հարմարվում են եւ ենթարկվում են, իսկ դա նշանակում է, որ մենք որակյալ պատասխանատու սպաների արտահոսքի հետևանքով վիճակը լավել է ավատանալու։ Հասկանու՞մ եք, այսինքն ես այս խնդիրները մենք չենք կարողանում տեսնել, որ դրա ուղղությամբ ինչ-որ քայլեր է կատարվում։ Պաշտոնական առաջխաղացումը, թե բժիշկլի, թե սա, մենք խոսել ենք պաշտպանության նախարարության կադրերի վարչության պետի հետ մի քանի տարի առաջ։ Ճանապարհային քարտեզը, ես եկել եմ սպա։ Եվ 25 տարի հետո ինչ եմ ունենալու եւ ոնց է եմ ճակատագիրը այդ ընթացքը լինելու։ Ինձ համար կանխատեսելի պետք է լինի, ոչ թե պետք է պայմանավորված լինի, թե ով է իմ թիկունքում կանգնած, ում բարեկամն եմ եւ այլն եւ այլն, այլ պետք է լինի կանխատեսելի, որ իմ այսպիսի ծառայության որակի դեպքում կունենամ այսպիսի հաջողություններ, որտեղ ես ընտրել եմ այդ մասնակցությունը։ Եվ այդ կոնտրակտը պետության հետ ենթադրում է պետության կողմից պարտականությունների կատարում իմ մասնագիտական կարիերան, հա, ընթացքը ապահովել համար։ Եվ դա է որակի ապահովման երաշխիքը եւ նշած խնդիրներ։ Մենք չենք տեսնում այստեղ այդպիսի լուծումներ։ Ցավոք սրտի չենք տեսնում։ Դուք ասում եք, շատ ճիշտ եք ասում, պատերազմից հետո իրապես սթրեսային վիճակը։ Փոխանակ ավելացնենք հոգեբան սպաների թիվը, որի դեպ կա, ավելացնում ենք հոգեորականների թիվը։ Մեզ հոգեորական չի պետք, հարգելի։ Մեզ հոգեորականներ պետք չեն։ Մեզ պետք են հոգեբան սպաներ, որոնք մասնագիտացված մեթոդիկայով աշխատեն այդ ջահելների հետ, սպաների հետ, որոնք իրապես խայտարակ սթրեսային վիճակների մեջ են, չէ՞ գտնվում։ Այդ սթրեսը իրենց հետ ոչ միայն այդ են ստիպված այդ կարգապահական վիճակում տանել մի կերպ, այլ նաև քաղաքացիական կյանք տանել։ Մենք չենք տեսնում այդ մոտեցումը։ Հոգեբան քանի սպայ է ավելացել։ Չէ, մենք փոխարենը գումար ենք տալիս, չգիտեմ, 200,000, 300,000, այդ հոգևորականներ, հոգևորական թող գնան իրենց գործերը զբաղվեն։ Պարոն Ավետյան, դուք անընդհատ այսպես կարծեք համաձայնում եք նշված խնդիրներին։ Ես հաշվում եմ հանգամանք, որ նաև պարոն Գրիգորյանի իրավունքները չխախտենք, այսինքն այս պարագայում չվերածենք, որովհետև մենք անընդհատ ուրեմն, հա, նախ սա իրականում բնականաբար չենք կարող չընդունել հանգամանքը, որ իրականում կա սրտացավություն, ու այդ սրտացավությունը հաշվառվում է հանգամանքը, որ նաև զորակոչի ընթացքում իհարկե յուրաքանչյուր դեպքում, այսինքն եթե դիմում են պարոն Սակունցին, գիտենք, որ մի շարք դատական գործընթացների մասնակցում, նաև ուզում եի այդ մասին նշել, որ մենք իրականում փորձում ենք այդ վստահության ամրապնդման միջոցների վրա կենտրոնացնել մեր ռեսուրսը, նաև իրազեկիչների մասով, այսինքն եթե ինչ-որ մեկը ինչ-որ առումով ունի խնդիր, ցավոք սրտի դա նաև մեր ներհասարակական խնդիրն է, երբ որ մեր հասարակության մեջ շճընթուված չէ բողոքները, բողոքելը, եւ դրա փոխարեն փորձում են հարցեր ինքնուրույնաբար լուծել։ Մենք հիմա փորձում ենք առաջներդին այդ մոտեցումը, շատ սպաների, այսինքն եթե իրենք խնդիր ունեն ծառայության հետ եւ գտնում են, որ իրենք ըստեյության ճիշտ են նվիրել դպարագայում, մենք հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի կարողանանք նախ ապավել իրենց համար հնարավորություն, որը ասեմ ձեզ, չեմ կարող իհարկե բացահայտել, բայց մենք բազմաթիվ արդեն նմանակ դեպքեր ունեն, երբ որ սպաները արդեն վստահության որոշակի մակարդակ ունեն եւ իրենք գտնում են, որ իրականում կարիք կա, որ իրենց հարցերով զբաղվեն վերադասությամբ։ Եվ անգամ շրջանցելով հրամանատարական շղթան կարող են ամիջապես դիմել թե ԹԵՇ գծին, կարող են անձամբ դիմել նաև շտաբի պետին, զինվաճուրերի գլխավոր շտաբը, շտաբպետը անձամբ արդեն ընդունելություն է կազմակերպում սպայի կազմի հետ, եթե շատ առանձնատու դեպքեր նախարարի են հանդիպներ կազմակերպվում։ Անդրադառնամ ձեր կողմից նշված ուրեմն մի քանի հանգամանքների, փորձեմ շատ հակիրճ, որպեսզի նաև շատ ժամանակը չծախսենք, բայց ամեն դեպս կոնկրետ հոգեբանների ինստիտուտի մասով շատ հստակ նշեցիք սոցիալ-տնտեսական հարցերը։ Ցավոք սրտի որակյալ հոգեբաների ներգրավման համար, այսինքն նախ հոգեբանի հաստիքը դա զինվորական հաստիք է։ Զինվորական հաստիք, որը ստեյության նույն աշխատավարձն է ենթադրում, ինչ որ սովորական սպայն է։ Որակյալ լավ հոգեբանները ցավոք սրտի չեն ներգրավում, չեն ցանկանում, որովհետև դա վտանգավոր ծառայություն է, դա ծառաբեռնված ծառայություն է, եւ ստեյության ընդ որում կար հոգեբանության բաժին կար մանկավարժական ֆակուլտետում, անձամբ ինքս քանիցս հանդիպումներ եմ ունեցել շրջանավարտների հետ, աղջիկների հետ, առաջարկություններ են եղել, որ եկեք ուզում եք փորձեք, ցանկացեք, միգուցե ստացվի ձեր մոտ այնտեղ աշխատանք, շատ շատ հրաժարվում են, դա ցաներ աշխատանք է։ Ու եթե դուք նշում եք, որ չկա զինվորական հոգեբանության չկրթական, ասած դիտարկում ենք նման հնարավորություն, նման առաջարկություն կա, որ հիմա քննարկման փուլում է, միգուցե հոգեբանական ինչ-որ բաժին կներեք, ես կներեք Ավետիսյան, 1000 անգամ կներեք, ուղղակի անհրաժեշտ ոչ թե միջամտություն դալ լրացում, ծառայությունը հենց որպեսզի դառնա գրավիչ իր բոլոր հանգամանքների, պետության պահանջն է, ոչ թե պարոն Ավետիսյանը կամ Արծուն Հովանեսյանը կամ պետքա գնա ինչ-որ խոսա ինստիտուտում, համոզի եւ այլն, այլ պետության քաղաքականության խնդիրն է զինվորական հոգեբանի
դերի նշանակման նշանակությունը ընկալելու միջոցով այդ ծառայությունը բոլոր ատներով գրավիչ դարձնելու եւ ձեզ վստահեցնում եմ եթե դուք գրավիչ դարձնեք որ իրապես այդտեղ կա հեռանեկար մասնագիտական անձնական եւ այլն եթե ունենք իրենք են ընտրելու գան այդ ամբողջ խնդիրը եթե ունեք կոնկրետ գրավիչ դարձնելու առաջարկներ մենք մեծ սիրով կքննարկենք ինչ վերաբերում է մեր կրոնավորների հարցին որ նշեցի գնդերեսների ինստիտուտի ներդրման համար հա իրականում ավարտեմ միտքս ասած որ ասում ես որ հաշվելով են հանգամանքը որ հիմա ու որոշ դեպքերում օգտագործում են բնականաբար նաեւ այդ հատուկ վարժական ծրագրերի հատուկ կրթական ծրագրերի ներդրումը երբ որ հոգեբանական ֆակուլտետի կամ այլ անհրաժեշտ մասնագիտությունների ծով անձանց ներգրավում եք մեր ռազմական համալսարաններ, որպեսզի այնտեղ ստանան սպայի որակավորում եւ գնան ծառայություն իրականացնեն արդեն ըստ իրենց մասնագիտության։ Այսինքն փորձում եք ճկունության որոշակի մեխանիզմ օգտագործել, որ պարտադիր ժամկետային զինծառայությունը ստեղծան փոխարինվում է արդեն պայմանագրային ժամկետային ծառայությամբ եւ համապատասխան կարգի մասնագետներին ներգրավում եք զինվորական ծառայության մեջ։ 1. Գնդերեսների հետ կապված, եթե պարոն Սակուց, եթե ձեզ պետք չէ կամ ինձ պետք չէ կամ Տիկին Ալեքսանյան կամ Մյուստերին պետք չէ, ամեն դեպս կա որոշակի շրջանակ, որոնց համար որոշտեղության գնդերեսների հետ աշխատանքը շատ եւ շատ արդյունավետ է լինում, ասեմ ձեզ։ Իրականում դա գիտեք, դա միայն Հայաստանի այսպես առանձին որոշումը չէ, գնդերեսների ինստիտուտը, այդ կապելաների ինստիտուտը շատ տարածված է աշխարհում, ըստ որում Գերմանիայի մի շարք երկրների փորձում ենք ուսումնասիրել ենք, ես ինքս անձամբ քանիցս հանդիպել եմ եւ սպաների մոտ կա որոշակի վստահություն։ Իհարկե դա պետք է այնպես լինի, որ այլ ասենք կրոնական դավանանքի անձանց իրավունքների ոտնահարման չնպաստի, եւ այդ առումով մենք բնականաբար ունենք համապատասխան գործընթացներ, երբ որ մեր թե հատավ գծով տեղականին համապատասխան հանրակայանը իջեցվել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության կողմից հրատարակված զեկույց կրկնական ազդյունների մասով, եթե չեմ սխալվում, դրան արձագանքել են համապատասխան կարգով եւ այս պարագայում յուրաքանչյուր ոկով գտնում է, որ իր կրոնական ազդյունները այս կամ այն տարբերակով խոչընդոտվում են կամ, չգիտեմ, խախտվում են, մենք բնականաբար կստանձնենք այդ պարտավորությունը, որպեսզի նմանօրինակ երևույթներ բանակում ընդհանրապես չլինեն։ Դա մեկ։ Չէ, այս պարագայում այս բնականաբար, այսինքն եթե նման խնդիր առաջանում է, մենք արձագանքում ենք նման դրան։ Ընդ որում ունեցել ենք մի քանի դեպք, ասեմ ձեզ, մենք նման դեպքեր ունեցել ենք։ Հիմա ռազմական օմբուդսմենի ինստիտուտին պարոն Սակունցը միշտ անդրադառնում է եւ միշտ մենք մեր մոտ ստացվում է բավական հետաքրքիր դեբատ այս առումով, ես նորից եւ նորից կրկնեմ, պարոն Սակունցը շատ լավ գիտի, որ ռազմական օմբուդսմեն այդ գաղափարի ստեղծման ինքս էլ ժամանակին մասնակցել է, առաջինը ես եմ եղել, որ նշանակված եմ եղել այդ հաստիքին, դեռևս հեռավոր 2007 թվականին պայմանական հեռավոր եւ պաշտպանության նախարարությունից ընդ որում աշխատանքից դուրս եմ եկել, տեղավորվել եմ այնտեղ, աշխատել եմ եւ ստեղծման գործում որոշակի ներդրումն եմ եւ պարոն Գրիգորյան այդ թվում նաեւ ինքը եւս այդ հաստիքը զբաղեցրել ժամանակին, ուրեմն տեսեք ինչ կա ստեղ, զուտ միայն այն փաստ, այսինքն օմբուդսմեն ինստիտուտ ինքնին կամ մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը դա որոշակի իրավաքաղաքական չափորոշիչներով ձևավորվող ինստիտուտ է, որը ունի հստակ, ասենք, կարգավիճակ, չէ՞, կարգավիճակ, որը ենթադրում է որոշակի անկախություն պետական ինստիտուտներից, հաշվետվողականության որոշակի մակարդակ, գործունեության հստակ շրջանակ։ Եթե մենք ունենանք ռազմական օմբուդսմենի առանձին գրասենյակ, որը զբաղվել է նույն հարցերով, նախ առաջին հերթին այստեղ մենք որոշակերեն կխախտենք համազգեստով քաղաքացիների սկզբունքը, որովհետև համազգեստ քաղաք զինվորական լինելով հանդերձ նա չի դադարում քաղաքացի լինելուց, եւ այս պարագայում սպეციფიկ ռազմական օմբուդսմենի ստեղծումը դա, այսպես ասած, կախված է նպատակահարմարությունից, այսինքն որքանով է անհրաժեշտ լրացուցիչ սոցիալական ու հարկային բեր դնել հասարակության վրա, ստեղծել եւս մեկ ինստիտուտ, որը կզբաղվի, իսկ ինչ կլինի, եթե նույն ինստիտուտը, որը հիմա գործում է պարոն Թաթոնի գլխավորությամբ, այնտեղ կա փորձված զինվորական, որը հիմա տեղակալի հաստիկն զբաղեցնում պարոն Պալյան, այսինքն կան մարդիկ, ովքեր որ մասնագիտացված կարգով եւ եթե չեմ սխալվում, անգամ վարչություն են, չէ՞, իրենք ստեղծել ենտեր։ Որքանով տեղակի անգամ վարչություն կա եւ միշտ էլ եղել է։ Վարչություն չկա, խորհուրդ են ստեղծել։ Խորհուրդը նոր է, պարոն Սակունց, մի ոպես ասեմ, կները կավարտեմ, խորհուրդից բացի կա նաեւ վարչություն, ես ավելի քան վստահ եմ, մենք կարող ենք դա իրենցից ճշտել։ Այսինքն այս պարագայում, երբ որ մենք խոսում ենք այս բոլոր խնդիրների մասին, նույն թվում նաեւ ձեր կողմից բարձրացված ծառայողական գնության արդյունքների վերաբերյալ, դուք շատ ճիշտ եք նշել, որ կան լինում են նկատողությունները, լինում են այդ հանգամանքները, կան հատուկ մեր անձնակազմի հետ տարվող աշխատանքների վարձությունում կա կարգապահական հարցերով զբաղվող բաժին, որի հենց գործարութը հանդիսանում է այդ, այսինքն եթե անգամ ինչ որ անձի, որի զորամասում տեղի ունեցել ինչ որ դեպք, ինչ որ ծանր դեպք, որի արդյունքում ինքն այդ ստացել է հետագայում ինչ որ առաջխաղացում, դա դեռևս չի ենթադրում, կա ըստ մեղքի պատասխանատվության սկզբունքը, մենք չենք կարող, այսինքն պետք է պատճառ հետևանքային կապ լինի կոնկրետ անձի գործողությունների եւ այդ զորամասում կոնկրետ այդ դեպքում տեղ ունեցած դեպ իրավիճակի հետ,
Այսինքն այստեղ պետք չի որ զուտ առաջնորդվել նրանը որ եթե այսինքն կոնկրետ զորամաս մի չոր դեպք ելնել բնական հրատարակությունը ամիջական պատասխանատվության որոշակի բաժին կրում է բայց դա իհարկե չի կարող պատճառ հանդիսանալ որ մենք դրա համար այդ առաջխաղացման հնարավորությունը սահմանափակենք եթե չկա իր ամիջական մեղքես գործընթացում նույն թվում նաև ճանապարհային քարտեզ հիմա ներկայումս մշակվում է ասամ ձեզ ուրեմն որ հստակ փորձում ենք իհարկե գիտեք որ նաև կադրային քաղաքականությունը ամբողջ աշխարհում դա ամենասուբյեկտիվ գործընթացն է յուրաքանչյուր ոք եթե ինչ որ դա կոչվում է կլան, մեկ այլ տեղում դա կոչվում է թիմ։ Այսինքն ընդհուպ միջով սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որտեղ նոր նախագահի նշանակմամբ դիվանագիտական ծառայության ամբողջ կորպուսը փոփոխության են ենթարկվում։ Սա կադրային քաղաքականություն է։ Շատ դեպքերում կոնկրետ հրամանատար կոնկրետ անձի հետ չի կարող աշխատել։ Մեր խնդիրն է ապրել, ես ավարտեմ ու ձեզ հնարություն տամ։ Շատ դեպքերում, պարոն Սակունց, առաջ խաղացումը քաղաքացու պայմանավորված է կոնկրետ իրավիճակից։ Իհարկե կա նեպոտիզմ, ես չեմ կարող դա հիմա այստեղ հերքել։ Դա մի փոքր սխալ կընկալվի եւ իրականում ես նման բանի չեմ գնա։ Բայց փորձում ենք դա հենց վերացնել։ Մեր խնդիրը դա է։ Չէ, բավական է դա ես։ Ուղղակի չէ, ասեմ որ նույնիսկ երբ որ նախագահ փոխումը քաղաքական թիմն է փոխում, բայց հաստատ ռազմական ուժերում սպաներ եւ այլն չեն փոխում։ Թիմ հաստատողությունը զինված ուժերում չի կարող ի սկզբանե, հա, տրամաբանային համատեղվի։ Քաղաքական ուրիշ է, որտեղ դա բոլորին այդ բանակի։ Քնդիրը կադրային քաղաքականության մասն է։ Պարոն Գրիգորյան, դուք հանդիսանում եք Եվրախորհրդի զինված ուժերի մարդու իրավունքների եվրոպական չափանիշների կիրառման ամրապնդումը Հայաստանում ծրագրի պատասխանատուն, ծրագրի մեկնարկը տրվել է նոյեմբերի վերջին, եթե չեմ սխալվում, իհարկե քիչ ժամանակ է անցել, բայց այնուամենայնիվ հիշատակված խնդիրներից որոնք եք դուք այսպես թիրախավորել եւ առաջնային համարում, մեկ եւ երկրորդը նաեւ կխնդրեմ ձեզ որպես մարդու իրավունքների պաշտպանի նախկին տեղակալ, որը հենց զբաղվում էր նաեւ հենց զինվորական, հա, իրավախախտումներով, անդրադառնաք նաեւ այն հարցին, արդյոք իսկապես անհրաժեշտ չէ Հայաստանում ունենալ անկախ ռազմական օմբուդսմենի ինստիտուտ։ Միացրեք։ Կա։ Շնորհակալություն։ Ես փորձեմ ներկայացնել նախ ծրագրի նկարագրությունը Եվրոպայի խորհրդի կողմից սկսած ծրագրի։ Իհարկե, հա։ Ուրեմն նախ ասեմ, որ ծրագիրը նախաձեռնությունը բխել է հենց պաշտպանության նախարարությունից, պաշտպանության նախարարությունը ծրագրի հիմնական գործընկերը պատրաստակամություն է հայտնել առավելագույնս փոխել իրավիճակը զինված ուժերում մարդու իրավունքների հետ կապված։ Ծրագիրը 28 ամիս տևողություն ունի, ֆինանսավորվել է Միացյալ Թագավորության կառավարության հակամարտությունների կայունության եւ անվտանգության հիմնադրամի եւ Եվրոպայի խորհրդի կողմից իրականացվում է Եվրոպայի խորհրդի կողմից։ Բոլոր խնդիրները, որ նշվեցին, իրականում, եթե ոչ ամբողջությամբ, ապա մեծ ամասամբ ներառված են ծրագրի շրջանակներում, ծրագրի կողմից հետապնդող նպատակները հենց դրանց են թիրախավորված։ Ես ընդհանուր գծերով նշեմ այն ուղղությունները, որոնցով իրականացվելու են միջոցառումներ, համալիր միջոցառումներ, առաջին հերթին օրենսդրական զինծառայողների իրավունքներին վերաբերող օրենսդրական դաշտի իրավական ակտերի կատարելագործում, այդ թվում նաև օրենքների, այլ իրավական ակտերի, ենթաօրենսդրական ակտերի, այո, զինված ուժերում մարդու իրավունքների վերաբերյալ իրազեկվածության բարձրացում, ընդ որում փորձելու ենք առավելագույնս, իհարկե, ոչ թե ինչպես նշված հատային առանձին դեպքերում ինչ որ կրթական միջոցառումներ իրականացնել, ուսուցման միջոցառումներ իրականացնել, փորձել ձևավորել ավելի համակարգված կրթական ծրագիր զինծառայողների համար ու ոչ միայն զինծառայողների համար, այլ ընդհանրապես զինված ուժերում մարդու իրավունքներին վերաբերող խնդիրներին առնչվող իրավապահ մարմինների, հասարակական կազմակերպությունների ու նաև դատական իշխանության ներկայացուցիչների համար ըստ հնարավորինս։ Հաջորդ ուղղությունը զինված ուժերում մարդու իրավունքների վիճակի նկատմամբ արտաքին, այսինքն ոչ գերատեսչական հսկողության, հասարակական կազմակերպությունների, իրավապաշտպան կառույցների, օմբուդսմենի, գրասենյակի կողմից, օմբուդսմենի աշխատակազմի, մարդու իրավունքների պաշտպանի կողմից
վերահսկողության իրականացման մեխանիզմների կատարելագործումը, նաև նրանց կարողությունների զարգացումը, ելի նորից ուսուցման միջոցով։ Իհարկե, երևի պետք է առաջինը նշեի, իհարկե աջակցություն նաև հատկապես մարդու իրավունքների ու բարեվարկության կենտրոնին, հաշվի առնելով մարդու իրավունքների բարեվարկության կենտրոնի մանդատը, այսպես ասած, գործունեության ուղղություններն ու գործառույթները, ընդհանրապես փորձել հնարավորինս աջակցել կենտրոնին, նաև հաշվի առնելով միջազգային լավագույն փորձը, Եվրոպայի խորհրդի չափանիշներն ու սկզբունքները գործունեության, խորհրդի գործունեության կազմակերպման մեջ ու դրանք կիրառելով նաև կենտրոնի գործունեության շրջանակներում։ Եվ իհարկե մարդու իրավունքների խախտումների կանխարգելման առաջին հերթին, մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ հաղորդումների, դրանց արդյունավետ քննության մեխանիզմների մշակման ուղղությամբ ևս պետք է աշխատենք ծրագրի շրջանակներում։ Այսինքն, բացի օրենսդրական լուծումները, օրենսդրական համապատասխանությունները մարդու իրավունքների եվրոպական ու միջազգային չափանիշներին, դրանց շրջանակներում նաև հնարավորինս պետք է փորձենք մշակել իրավունքների պաշտպանության մեխանիզմներ, որոնք առավելագույնս պետք է որ արդյունավետ դարձնեն այդ ամրագրված, օրենսդրորեն ամրագրված դրույթները։ Այս շրջանակներում իհարկե առաջին հերթին պաշտպանության նախարարության հետ համատեղ ու հաշվի առնելով նաև հենց զինված ուժերի զինծառայողների, ամբողջ զինծառայողական զինծառայողների կազմի պահանջմունքներն ու խնդիրները կոնկրետ իրավիճակներում, բնականաբար հասարակական հատվածի, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ խորհրդակցության նաև արդյունքներում մարդու իրավունքների պաշտպանի, իրավապահների ոլորտում հետ համատեղ պետք է փորձենք իրականացնել ծրագրի ու հասնենք ծրագրի նպատակները։ Շատ լավ, եւ արդեն հիշատակած ես հարցի վերաբերյալ ռազմական օմբուդսմենի անհրաժեշտություն չեք տեսնում։ Մենք սովորաբար տարբեր դեպքերում ասում ենք, որ բանակը յուրահատուկ կառույց է Հայաստանի համար, բանակի հանդեպ պետք է հատուկ մոտեցում բազմաթիվ դեպքերում։ Արդյոք այս դեպքում էլ իսկապես կարևոր չէ, որ լինի հատուկ մոտեցում եւ լինի օմբուդսմենի։ Ես եկեք այսպես ներկայացնեմ, իհարկե հաշվի առնելով իմ նախկին փորձը, հիմա ներկայացնեմ Եվրոպայի խորհրդի որպես միջազգային կազմակերպության չափանիշներ սահմանող և դրանց նկատմամբ վերահսկողություն իրականացնող կազմակերպության դիրքորոշումը, պաշտոնական դիրքորոշումը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի հանձնարարականի ձևով, այսպես փաստաթղթի ձևով, գոյություն ունի այդպիսի պահանջ, այսպես ասենք, ձևավորել զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության անկախ մեխանիզմ, մարմին։ Այստեղ հարցն այլ է, թե կոնկրետ երկրներ ինչպիսի մոտեցում են դրան որդեգրում, որտեղ միջազգային էլի փորձը, լավագույն փորձի շրջանակներում կա երեք տեսակ զինվորական օմբուդսմենի, ընդհանրապես պաշտպանության նախարարության կազմում, դա օրինակ Հոլանդիայում է, օրինակ Լեհաստանում է, քաղաքացիական մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից գործառույթի իրականացում, էլի տարբեր երկրներ ունեն այդպիսի փորձ, և իհարկե առանձին զինվորական օմբուդսմենի ինստիտուտ, որը կա օրինակ Նորվեգիայում, Գերմանիայում եւ այլն։ Սրա շուրջ իհարկե յուրաքանչյուր երկիր ինքն է որոշում, թե որ ինստիտուտը ընտրի։ Մենք ձեր փորձը հաշվի առնելու։ Ես գիտեք, եկեք այս սրա վերաբերյալ կարծիքի հայտնումը ես ավելի շատ կթողեմ այն մարմիններին, ովքեր այսպես ասած բեռ ունեն դրա հետ կապված, օրինակ հենց նույն պաշտպանության նախարարությունը, օրինակ հենց նույն միգուցե մարդու իրավունքների պաշտպանը, նաև իհարկե կարծիք հայտնելու, բնականաբար դիրքորոշում հայտնելու իրավունք ունեն իրավապաշտպանները, իհարկե ես ուղղակի ներկայացրի այն չափանիշը, ինչ որ կա որդեգրված Եվրոպայի խորհրդի կողմից։ Իրավիճակում գտնվող, այսպես հա, այդ վտանգի շեմին գտնվող երկրներում ունեք տվյալներ, կա նման ինստիտուտ, թե ոչ, ասենք որտեղ մարդու իրավունքների խախտումները, հա, կարող են հաճախակի լինել նաև օբյեկտիվ գործոններով պայմանավորված, ստրեսային եւ այլն, կան թե չէ, Իսրայելում օրինակ։
Ես երբևէ չեմ, ես երբևէ ճիշտ ասած չեմ, չունեմ այդ տեղեկացում, բայց կան երկրներ, որ գտնվում են պատերազմական վիճակում ու ունեն այդպես։ Եթե դու շնորհակալություն, եթե թույլ կտաք, ես եթե չեմ սխալվում, ձեր կենտրոնը ստեղծվելուց հետո մի հարց կամ եւ հնարավորություն կտամ, կենտրոնը ստեղծվելուց հետո պաշտպանության նախարարությունը նաեւ առաջարկություններ էր հավաքագրում, այդ թվում եւ հասարակական կազմակերպությունների կողմից, այդ առաջարկություններում այսպես մի քանի հետաքրքիր բաներ ես ինքս առանձնացրել եմ, հետաքրքիր է օրինակ առաջարկություններ հնչել զորամասերում մշտադիտարկում իրականացնող դիտորդական խմբի ստեղծման վերաբերյալ, որը կկարողանա անհրաժեշտության դեպքում այցելել ռազմական ոստիկանության մեկուսակ ականներ կալանավորված ինձ արայողների իրավունքների պաշտպանության նպատակով։ Այն ինչպիսին է ձեր մոտեցումը այս կոնկրետ եւ կարծում եմ կարեւոր առաջարկի իրագործման։ Իրականում շատ ճիշտ նշեցիք, ես իհարկե մոռացել եի այդ մասին նշել նաեւ իմ խոսքում։ Այո, մենք այդ գործընթացը նախաձեռնեցինք, երբ որ նշակվում էր մարդու իրավունքների ռոռ ռազմավարությունը, եւ մի քայլ առաջ գնացինք, այսինքն եթե սովորաբար քաղաքացիական հասարակության հետ կանցկացում ենք քննարկումներ, մենք փորձեցինք ի սկզբանե հավաքագրել այն առաջարկները, որոնք որ արկային, օրինակ պարոն Սակուցը շատ մի քանի շատ հետաքրքիր առաջարկներ են ներկայացրել։ Մի շարք ՀԿ-ներից մենք ստացանք, այսինքն նաեւ եթե չեմ սխալվում, անգամ անկախ փորձագետներ էին կարծիքներ ուղարկել, մենք փորձեցինք համադրել ըստ մեր հնարավորությունների, ըստ մեր պարտավորությունների շրջանակի եւ դրա հիման վրա մշակել մեր ռազմավարությունը, որի ռազմավարության մեր նախագիծը, որը ուղարկվեց արդեն անդրադարձության նախարարություն, հիմա դեռևս գտնվում է քննարկման փուլում։ Բարձրացած հարցերի վերաբերյալ, իհարկե նախ դիտարկման խմբերի առկայությունը, եթե դա իրականացնենք նույն քրեակատարողական հիմնարկներում անցկացվող այդ մոնիտորինգի անալոգիա, բնականաբար այս պարագայում դա չի կարող գործել, որովհետև ամեն դեպքում այնտեղ նու փակ հաստատությունների նաև մեկնաբանման խնդիր կա, ասեմ ձեզ, թե իրականում ինչն է համարվում փակ հաստատություն։ Մենք ավելի հակված ենք այն դիրքորոշմանը եւ ըստ էության պնդում ենք եւ բազմիցս մեր միջազգային գործընկերները այդ մասին քննարկումներ են ունեցել եւ իրենք համաձայն են մեր դիրքորոշման հետ, որ զինված զորամասերը չեն դիտվում որպես փակ հաստատություններ։ Ես դեմ չեմ, որ ամեն դեպքում որոշակի վերահսկողություն պետք է լինի, բայց իրենք չեն դիտվում որպես նախ փակ հաստատություններ։ Ինչ վերաբերում է կայազորային մեկուսարաններին, այս պարագայում մենք բնականաբար դիտարկում ենք նման հնարավորություն, գիտեք, կար կարգապահական գումարտակ նաև, որտեղ որ իրականացնել քրեակատարողական գործառույթ, այսինքն այնտեղ արդի կանձնազատման են։ Հիմա որքանով ես տեղյակ եմ գործընթացներից, աստիճանաբար կարգապահական գումարտակը որպես այդպիսին արդեն ինքը կվերանա։ Եվ այս պարագայում, այսինքն պատիժը արդեն ազդազգման ձևով պատիժը կգրեն սովորական քրեակատարողական հիմնարկներում, այսինքն դրա այդ պարագայը մեր մոտ կլինի միայն կայազորային մեկուսաներ եւ միգուցե դիտարկենք այդ հնարավորությունը, որ այդտեղ հնարավորություն տանք։ Նաեւ կան ինստիտուտներ, որոնք դա իրականացնում են, եկեք վերցնենք նույն օմբուդսմենի ինստիտուտը, իրեն կամ վերահսկելի, այսինքն առանց որևիցե սահմանափակման կարող են այցելել այս հաստատություններ, այս առումով մենք խնդիր չունենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր գործընկերներից հարց ունեն, խնդրեմ հիշեցրեք։ Ամեկ պլյուս հեռուստա ընկերություն, Ռոբերտ Անանյան, հարցս պարոն Ավետիսյանին եմ ուղղում, չգիտեմ արդյոք մի գուցե դուք չեք հա հարցի հասարակները, եթե դուք եք պատասխանեք, պարոն Ավետիսյան, որքանով է պաշտպանության նախարարությունը հետաքրքրվում կամ ինչ մեխանիզմներ կան հետևելու բանակում տեղի ունեցած սպանություններով հարուցված քրեական գործերի ճակատագրերին, շատ դեպքերում դեպքը տեղի ունենում բանակում, սակայն երբ որ պաշտպանության նախարարության որևէ պաշտոնատար անձի հարցնում են կոնկրետ գործերի ճակատագրերի մասին, ասում է դա այլ տիրույթում է գտնվում եւ այլն, որքանով է սա իսկապես պաշտպանության նախարարություն պատասխանատու նաեւ այդ գործերի բացահայտման։ Շնորհակալություն ձեր հարցի համար, իրականում պարոն Սակուստը նաև անդրադարձավ այդ հարցին, բնականաբար, այսինքն եթե խոսքը վերաբերում է իրավական պատասխանատվության մասին, այսինքն զինված ուժերում կատարվող իրականաչափ հանցագործության մասով, մենք ունենք մեր ուրույն հետաքննության եւ նաեւ ներքին անպատասխան մեխանիզմներ, որի միջոցով իրականացնում ենք դեպքերի քննություն։ Իսկ հետագա արդեն քննության վերաբերյալ բնականաբար փորձում ենք տեղեկացված լինել, որպեսզի պարզել թե իրականում ինչ հանգամանքներում է ամբողջը կատարվել, սակայն վերահսկողության իրականացումը կամ դրա վերաբերյալ օպերատիվ տվյալների տրամադրում դա մեր իրավաստունների մեջ չի կարող մտնել։ Դրա համար երևի լավ կներ, որ նաեւ այստեղ ներկայներ ինչ-որ զինդատախազությունից կամ քնչական ունից ներկայացիչներ ու այդ պարագայում ու մենք ըստ էության դիտում ենք, որ սա քաղաքացիական վերահսկողության, այսինքն քաղաքացիական վերահսկողությունը միայն չի վերաբերվում հասարակական կազմակերպություններին, այսինքն սա եւս քաղաքացիական հասարակության մոտեցում է։ Ընդ որում նաեւ ազգբանակ կոնցեպտի վերաբերյալ մոտեցումը ինչպես ես կարող եմ ասել, որ ազգբանակ կոնցեպտը ինքնին հենց զինված ուժերի քաղաքացիական վերահսկողության, այսպես ասած, կարողությունների մեծացման հնարավորություն է ստեղծում։
Ես ավելի քան դրանում համոզված եմ, պարոն Սակունց, միգուցե դուք համաձայն չեք, բայց ես կարող եմ անգամ հիմնավորել դա, որովհետև ազգ բանակ կոնցեպտը ենթադրում է, որ ըստ էության բանակի նկատմամբ վերահսկողական մեխանիզմները իրականացվում են արդեն նաև բանակ, նաև ազգի տարբեր շերտերի ամիջական ներգրավվածությամբ նրա գործընթացներում։ Պարոն Ավետիսյան, ազգ բանակ այն կոնցեպտը, որ ներկայացվել է, դա կոչվում է զինված ուժերին քաղաքացիական սպասարկման ծառայություն։ Ընդամենը միայն մենք փոխտվողներ ենք։ Ընդամենը իսկ այդ ընդվորում գիտեք ինչի համար ենք փոխտած, փողը տալիս ենք հետագա սպանվածներին սոցիալական օգնություն ցուցաբերելու համար։ Սա բացարձակապես վերահսկողության հետ որևիցե առնչություն չունի, կունենար վերահսկողության համար պետք չէր գումարներ հավաքել, կար պետական բյուջե և բյուջեից հատկացումներ դիտորդական առաքելության իրականացման, որի մասին մենք խոսեցինք, և ամենևին համաձայն չեմ, որ միայն ուրեմն կարգապահական գումարտակներում կամ կայազորային ուրեմն այդ մեկուսարաններ միայն պետք է այցելել, բանակը պետք է իրապես հնարավորի չափով լինի թափանցիկ, բացառությամբ այն օպերատիվ և ռազմական գաղտնիք պահունակող օբյեկտների և տեղեկությունների, որոնք իրապես հանդիսանում են պետական գաղտնիք, բայց մարդու իրավունքներին, մարդկանց վերաբերվող հարցերի և դրանց հետ կապած իրավիճակի ծանոթանալու այդ ամբողջ շրջանակը չպետք է լինի ընդհանրապես որևիցե գաղտնիք։ Եվ դեպ օկտոբերով առիթից ասեմ, որ շատ լավ կլինի, որ պաշտպանության, որ զինված ուժերի գլխավոր շտաբի հրամանը, որով կարգավորում է սահմանափակումներով շարային ծառայության ուրեմն նորմերը, որով կարգավորում է հենց պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի սեփական նախաձեռնությամբ գախնազերծվի, որովհետև դա ակնհայտ ուրեմն սահմանափակող, հա, և անհիմն գախնի համարվող փաստաթուղթ, որովհետև իմ իրավունքների սահմանափակման կամ իմ իրավունքների կարգավորման վերաբերյալ փաստաթուղթ ինձ քաղաքացու չպետք է գախնի մնա։ Իհարկե մենք հիմա դա դատական կարգով ողոքարկել ենք, բայց իմ կարծիքով քաղաքական կամքի դրսևորման ուրեմն դրսևորումից մեկը կլինի, երբ որ սեփական նախաձեռնությամբ գիտակցելով, թե դա ինչ փաստաթուղթ է, որ դա իրապես որից ռազմական գաղտնիք չի կարող պարունակել, դա հրապարակային ասվի։ Պարոն Սակունց, ես պատասխանեմ, եթե կարելի է շատ կարճ, ուղղակի պարոն Սակունց, ինչ վերաբերում է վճարման առումով, այսինքն եթե դուք տենց եք պատկերացնում, ինձ թվում է, որ դուք ուղղակի մեկ տեսանկյունից եք դիտարկում կոնկրետ, այսինքն դուք միայն մի հատվածն եք դիտում, դուք չեք դիտում օրինակ նույն թեժ գծի, ասենք, առկայությունը, դուք չեք դիտարկում այդ առումով տեղնուցող զարգացումները, բայց դա բնականաբար ձեր իրավունքը, մենք չենք կարող ձեզ ինչ-որ բանում տարհամոզել, ինչ վերաբերում է ձեր կողմից նշված հարցին, իրականում ձեր ասացի մեջ որոշակի ճշմարտության հատիկ կա, ես մասամբ ձեր հետ կհամաձայնվեմ այն առումով, որ իրականում անձինք պետք է տեղեկացվեն, թե ծառայության ու սովորաբար իրենք տեղեկացվում են, ասեմ դες, իսկ դրանց ապա գաղտնիացումը և հասարակական, ասենք, հասարակական այսպես տարածումը պայմանով, որ իրականում այնտեղ կա նաև որոշակի հաստիկը կազմ, իսկ հաստիկը կազմը երևի կարծում ձեր համար հայտնի է որպես նաև նախկին զինծառայող սպա, որ իրականում հաստիկը կազմի բացազատումը իրականում կարող է խնդիրներ ստեղծել, այսինքն մենք պետք է մշակենք մեխանիզմ, որ ինչ ձևով նշենք, թե կոնկրետ այս անձի այս պատճառությունը իհարկե սահմանափակում է ենթադրում և դա ինչ է իրանի մեջ ներպարունակում, այսինքն միգուցե լինի սահմանափակումով շարային ծառայություն, որը անգամ հնարավորություն տա, որ մարտական դիրքում արդեն իրականացնի դիտորդի կարգավիճակ, դա կախված է թե կոնկրետ ինչպիսի ծառայության, ինչպիսի բնութագիր ունի, իհարկե հստակեցման խնդիր կա, մենք հաշվի ենք առել ձեր առաջարկությունը, դա ներառված է հիվանդությունների ցանկի համապատասխանեցում առողջության միջազգային կազմակերպության ցանկին, նաև այնպիսի տարասեռ մեկնաբանություններ առաջացնող նաև հիվանդությունների առկայությունը, որոնց վրա մենք պետք է բնականաբար ուշադրություն դարձնենք։ Արձագանքեք և երկու հարց կա, պիտի անդրադառնանք անպայման։ Ես նախ ասեմ, որ վերջին տարիներին պաշտպանության նախարարությունը անհամեմատ ավելի թափանցիկ է աշխատում, քան այն տարիներին, որ մենք սկսել ենք աշխատել, երկար տարիներ, իհարկե համեմատություն չկա, և կարծում եմ նախկին նախարարը ջանքեր դրեց այդ ուղղությամբ ինչ-որ բան փոխելու համար, և կարծում եմ տավանդույթը կշարունակվի, բայց ես ուզում եմ անդրադառնամ պարոն Ավետիսյանի հնչեցրած այդ քննությանը, որ քննչական մարմինը առանձնացվեց և նրանք են պատասխանատու, ես կարծում եմ, որ պաշտպանության նախարարությունը
քանի որ ինքն է զորակոչում բանակ եւ ինքն է պատասխանատու զինվորի կյանքի համար, նա պետք է նրա մահվանից հետո շարունակի այդ պատասխանատվությունը կրել եւ ոչ ուղակի հոգեբանորեն կրի այդ պատասխանատվությունը, իսկ կարծում եմ որ պետք է լինի մի մարմին պաշտպանության նախարարություն, նախարարությունում ով վերահսկում է քննության ընթացքը։ Մենք տեսնում ենք ինչ բողոքներ են, ինչ ես կարծում եմ որ պաշտպանության նախարարությունը պետք է շարունակի իր ստեղծած, չգիտեմ, հանձնաժողովով այդ մարմնով հետամուտ լիներ, որպեսզի այդ հանցագործությունները իրոք բացահայտեն, որովհետև սա առաջին հերթին պաշտպանության նախարարության շահերից է բխում։ Շնորհակալություն։ Եվ եթե կարելի այ հենց Տիկին Ալեքսանյան, ձեր խոսքը շարունակելով, որ երբ զինվորը զորակոչվում է, պաշտպանության նախարարությունն է այլևս պատասխանատու, հա, նրա ճակատագրի համար, ինչպես եք վերաբերվում եւ արդյոք այդ առաջարկությունը ներառված է ձեր առաջիկա իրագործելիք ծրագրերում կապված այն բանի հետ, որ զինծառայողների առողջական իրավունքը ապահովելու համար ներմուծի նաեւ զորացրվելուց առաջ պարտադիր բժշկական զնություն անցկացնելու համակարգը, ինչի մասին եւս բազմիցս մեր իրավապաշտպանները բարձրաձայնել են, որպեսզի պաշտպանության նախարարությունը ի վերջո ստանձնի պատասխանատվությունը ծառայության ընթացքում զինվորի առողջության կրած վնասի հետ կապված։ Իհարկե ասեմ դες, որ կա եւ ընդ որում, եթե չեմ սխալվում, անգամ մենք ներկայումս մեր զինվորական ծառայության եւ զինապարության մասին օրենքների օրենքի նոր նախագիծ ենք մշակում, գտնվում է մշակման փուլում եւ այդ հարցը նախագծում ներառված էր ամեն դեպս։ Նշեմ, որ իրականում կա դրա մեջ շատ հստակ կոնկրետ նպատակ եւ որը բնականաբար արդարացված է ելնելով նաեւ իրենց աշխատանքի ըմպիրիկ փորձից, մեր գործընկերները երեւի ունեցել են նման օրինակ խնդիրներ, մենք էլ միգուցե բախվենք ժամանակի ընթացքում, դա պատճառ տվանքային կապի պարզաբան ունեն, որպեսզի հետո կարողանանք հասկանալ, թե որքանով է կոնկրետ տվյալ անձի մոտ առաջ եկած հիվանդությունը հենց պայմանված եղել զինվորական ծառայության։ Եվ ընդ որում դրական ենք վերաբերվում դրան։ Իհարկե սա լրացուցիչ ֆինանսական պարտավորություններ է նախատեսում, բայց դա կարծում եմ, որ այս պարագայում, եթե խոսքը վերաբերում է անձի առողջությանը, բնականաբար այստեղ կա գալիս տորգ նյու մեստին։ Այնպես որ նամանավանդ, եթե նամանավանդ հաշվի առնելով են հանգամանքը, որ մենք շարունակում ենք ամեն դեպքում այդ նույն անձին անգամ զորացրումից հետո պոտենցիալ են մարդիկ, որ իրականում նաև զինապարտեն եւ անորոշության դեպքում, ինչպես որ մենք համոզվեցինք, նաև շարունակելն, այսինքն մենք մեզ համար դա դառնում է պարտավորություն։ Տիկին Ալեքսանյանը նշած է, իհարկե շատ մարդասիրական տեսանկյունից լրիվ ընդունելի էր իմ համար հանձնաժողովի ձևավորումը, բայց այս պարագայում մենք ունենանք լուրջ խնդիրներ քրեական դատավարության օրենսդրության տեսանկյունից, այսինքն կստացվի, որ պաշտպանության նախարարությունը վերահսկում է ամբողջ քրեադատարանական ապարատի աշխատանքը, սա մեր համար մի փոքր անհասկանալի է, միգուցե կան այլ մեխանիզմներ, միգուցե կարելի է պարզել, այսինքն դա կարող ունենալ շոր անկախ փորձակնության տարբերակով կամ ընդհանրապես առավելագույնը, որ մենք կարող ենք անել, ուղղակի տեղեկանանք այդ մասին, ուղղակի ինֆորմացիա ստանանք այդ ու հենց դա ՀԿ-ների ըստեյության կարծում եմ նաև եւ անկախ փորձագետների գործառույթն է։ Շնորհակալություն։ Եվ մի վերջին հարց, հաշվի առնելով, որ նախընտրական տարի է, իսկ մենք գիտենք, որ զինված ուժերում պարբերաբար լինում են ընտրական իրավունքի հետ կապված հաղթումներ, այ ի՞նչ քայլեր, նախ ի՞նչ է կարծում, ինչպիսին կարող է լինել պատկերը այդ առումով, եւ ի՞նչ քայլեր է գերատեսչությունը ձեռնարկում, որպեսզի այս անգամ պատկերը լինի փոքրինչ տարբերվող մինչ այժմ եղած պատկերից։ Առաջ պատասխանեմ հարցին, եթե պարոն Սակունցը ունենա ինչ-որ բան լրացնելու, հետո ամպաման բնականաբար կլրացնի նաև պարոն Գրիգորյանը, ինձ թվում է։ Ուրեմն ասեմ ձեզ, կան մի շարք հանգամանքներ հաշվելով նորընտրական օրենսդրության, այսինքն ընտրական օրենսդրության փոփոխություններ, հաշվելով այն հանգամանքը, որ ամեն դեպքում նաև տեղ ունեցել որոշակի քաղաքական փոփոխություններ, ընտրական գործընթացների վերաբերյալ մենք բավական լուրջ ուշադրություն ենք դարձնելու այս գործընթացների նկատմամբ, ու ասեմ ձեզ, մի քանի ուրեմն քայլի վերաբերյալ, նախ ԵԱԿ-ի վերջին մի քանի տարիների զեկույցը ների ուսումնասիրություն, իհարկե դեռևս ոչ խորքային դրույթ իրականացեցինք եւ տեսանք, որ կա արկայ որոշակի դինամիկա, այսինքն կոպիտ խախտումների եւ այլ դեպքեր վերջին մոտավորապես 10 տարիների ընթացքում գրեթե չեն արձանագրվել։ Ես չգիտեմ դա ինչով է պայմանավորված, այս ամեն դեպս առաջնային նախնական ուսումնասիրությամբ մենք նման եզրահանգման եկանք, բայց մենք նաեւ գիտենք, որ կան այլտրանկային զեկույցներ, որոնք պատրաստում են կոնկրետ, ասենք, մեր հասարակական կազմակերպությունները, գիտեմ, որ պարոն Սակունց հիմա դիտորդական խմբեր է հավաքում, որը ստեյության գովել է, որովհետեւ եւս շատ կարևոր գործընթաց է, հաշվելով այս հանգամանքը մենք նոր նախաձեռնություն ենք հանդես բերել, արդեն սկսել են մեր գործընթացը, մենք խնդրել ենք, թե դա ծրագրով նախատեսված չէր մեր Եվրոպայի խորհրդի մեր գործընկերներին, վերջերս քննարկում ունեցանք նաև իրենց հետ, որպեսզի նախ առաջին հերթին իրականացվի իրազեկման բարձրացման արշավներ
բնականաբար մի քանի զորամասերում կամ կորպուսների մակարդակով դերևս կորոշենք ձևաչափը, որով նախ առաջին հերթին կբացատրվի նոր տեխնիկական, այսինքն ընտրական օրենսգրքով պահանջված նոր փոփոխությունների տեխնիկական հնարավորությունները, այսինքն նոր տեխնիկական կարգը եւ այլն եւ այլն, զինծառայողներին հաշվառելով այն հանգամանքը, որ մեր պարտադիր ժամկետային զինծառայողները առաջին անգամ են ընտրության մասնակցում, մեծ մասը 18 տարեկան են, բնականաբար նախկին ընտրությունները ներգրավված չեն եղել, իրենց պարզաբանվ իրենց իրավունքները եւ նաեւ հաշվ ուզում ենք Նաև, ես նաման նշեցի, ես հենց այդ երկու հարցին էլ անդրադարձա, եւ նաեւ հաշվելով այն հանգամանքը, որ մեր հասարակական կազմակերպությունները բազմիցս նմանօրինակ հարցեր են բարձրացրել, մենք նաեւ պլանավորում ենք իրենց հետ կազմակերպել հանդիպում, իրենց հրավիրել, նրանք ովքեր որ ունեն կոնկրետ դիտողություններ, նախկին ընտրությունների փորձից ելնելով, վերցնենք, հասկանանք, թե իրականում որտեղ է եղել հիմնական թերացումը կամ որտեղ են եղել հիմնական խախտումը, ու փորձենք դրա, ասենք, վերացման ուղղությամբ համատեղ ինչ որ իրենց առաջարկությունը հիմնան վրա մշակել, այսպես ասած, նոր ռազմավարություն։ Քիչ ժամանակ է մնում։ Շատ քիչ է, բայց մենք փորձենք հնարավորինս ինտենսիվ աշխատել եւ հիմա այդ գործընթացը պլանավորման փուլում է։ Շնորհակալություն, եթե հավելելու ունեք, համեցեք։ Ես ուղղակի նշեմ, որ հիմնականում պարոն Ավետիսյանն ասաց, թե ինչ է նախատեսվում անել ընտրական իրավունքների հետ կապված, իհարկե իրավունքների իրազեկումը, որոնց մասին նշեցի, նաեւ ներառում են իրենց մեջ քաղաքական իրավունքների մասին իրազեկում ու կրթական մակարդակի իրազեկվածության աստիճանի բարձացում։ Հիմա մենք փորձում ենք հաշվի առնելով նաեւ այն, ինչ որ արվել է մինչև հիմա, թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, թե այլ միջազգային գործընկերների կողմից ինչ միջոցներ որ ձեռնարկվել են ու իրազեկման ուղղությամբ, կրթման ուղղությամբ, դրանք համատեղել նաև փորձել ինչ որ բան անել, ավելին անել ընտրական իրավունքների հետ կապված, քաղաքական իրավունքների հետ կապված իրազեկվածությունը բարձրացնելու ուղղությամբ, ու փորձենք հասկանալ, թե որն է ամենաարդյունավետ ուղղությունը։ Հիմա փորձում ենք, ինչպես նշված, մի քիչ ծրագրի հստակ ժամանակացույցով նախատեսված չէին այդ գործողությունները, բայց կփորձենք միջոցառումներ այդ ուղղությամբ ձեռնարկել հնարավորինս։ Ուրեմն, ցավոք սրտի, որևէ երաշխիք կամ որևէ փոփոխություն մենք չենք արձանագրել, որ մեծանա մեր վստահությունը զինծառայողների կողմից քվեարկության, օբյեկտիվության, անխախտ, հա, առանց խախտումների քվեարկության մասին։ Ինչի՞ համար, որովհետև նախ ցուցակներն են գաղտնի, մենք չենք կարող իմանալ, թե քանի զինծառայող որտեղ քվեարկեց, ու ընդհանրապես այդ ցուցակները միայն մեկ տեղում են, թե մի քանի տեղում, այդ հարցը մնում է օդում կախված։ Երկրորդը, զինծառայողների իրապես ծառայության վայրերում իրավիճակը ընտրությունների հետ կապված, ոչ միայն իրազեկելու մասին խոսքը շատ կարևոր է, այլ նաև այսպես կոչված հրահանգների, ով ինչ հրահանգ է իջեցնում։ Մենք դրա վերաբերյալ ընդհանրապես որևէ հսկողություն չունենք, իսկ դուք գիտեք, որ եթե ցուցակները գաղտնիք է, թիվը գաղտնիք է, տվյալ տեղամասում ընտրողների թիվը քաղաքացիական հստակ է, եւ տարբերությամբ շատ հեշտանգից կարող են արձանագրել, թե զինծառայողները կատարել են հրահանգը, թե ոչ։ Իսկ այն, որ հրահանգ տրվում է, նախորդ ընտրություններին մասնակցած զինծառայողները բազմիցս են հրապարակել, չեմ ասում բոլորն են հրապարակել, բայց որևէ կերպ իրենց հրահանգ են տվել, եթե որից է մեկը չի կատարել այդ հրահանգը, իսկ հետո բացահայտում են տարբեր մեխանիզմներով, ապա պատժում են նաեւ ընդհանուր, այսինքն ոչ ճիշտ, այսպես կոչված, ընտրության համար։ Մենք չունենք միջև հիմա որևէ այնպիսի մի հնարավորություն տրված, որի միջոցով մենք կարողանայինք իրապես այդ քաղաքական իրավունքի, ընտրական իրավունքի իրականացման նկատմամբ ոտնձգությունների կամ խախտումների նկատմամբ հսկողություն կատարենք եւ հսկենք, որի հիման վրա կարող ենք եզակացություն կազմել։ Քանի դա դեռ չկա, մնում է մտածմունքը, մնում է մտահոգությունը եւ հիմքը, որ իրապես այդտեղ ազատ եւ արդար ընտրելու, հա, գաղտնի ընտրելու այդ հնարավորություն զրկված է։ Եվ վերջում, իհարկե, ես կուզենամ, պարոն Ավետիսյան, իհարկե դա ձեզ չի ուղղված հարցը, բայց ընդհանրապես մի հատ ուսումնասիրեք, թե զինծառայողներին տներից ինչ են ուղարկում, ինչ են ուղարկում զինծառայողներին, ծառայության մեջ գտնվողներին ընտանիքները ինչ իրեր են ուղարկում, եւ այդ իրերի ցանկը ինչքանով է տարբերվում զինված ուժերում ծառայողներին, զինծառայողներին տրամադրվեք լիք օրենքով սահմանված իրերի ցանկից, նույնն են, թե տարբերվում են սնունդից, անձնական հիգիենայի պարագաներից, հա, նույնիսկ
զինվորական համազգեստից կամ կոշիկներից եւ այլն, ընդհանրապես մի հատ կարելի է այդպիսի ուսումնասիրություն կատարել, ես առաջարկում եմ, թե օրինակի համար ով տնից ինչ հաստանում եւ համեմատ է թե այդ ստացածը եւ զինծառայության կամ զինվորական բյուջեից, պետական բյուջեից, որ պետքա հատկացվի ծառայության տասկում, ինչքանով են իրանից տարբերվ եւ ինչքանով են նույնը։ Սա շատ կարեւոր մի հատ ուրեմն ուսումնասիրություն կա, մենք պատրաստ ենք ներգրավենք այդ ուսումնասիրության մեջ, եթե հնարավորություն կտրվի, իհարկե ցավոք սրտի միշտ չի մեզ հնարավորություն տրվում նման ուսումնասիրությունը կատարել, բայց համատեղ մի հատ ուսումնասիրենք եւ համոզվենք։ Մեքենաները շաբաթ 1, ամիսը 1, երկու շաբաթը 1, հա, բարձված ու գնում են եւ դա շատ պարզ է, ասենք թե հեշտա նաև նույնիսկ ասենք զինծառայության վայրերում, երբ որ ընդունում են այդտեղ դա մի փոքր անձնական այսպես դաշտ մտնելու գործընթաց է, բայց ըստ էության ես ձեր մտավախությունը հասկանում եմ, ես ձեր մտավախության թաքնված նաև ակնարկը լրիվ հստակ հասկանում եմ, եւ ըստ էության հասկանում եմ, որ ըստ էության նման ուղղությամբ որոշակի քայլեր ձեռնարկելու անհրաժեշտություն կա, այսինքն եթե մենք փորձենք, եթե մենք կարողանանք հասնել այն աշխիճանի որոշտեյության հետևական աշխատանքի միջոցով, որը մեր զինծառայողները իրենք սկսեն բարձրացնել այդ խնդիրները, դրա մասին խոսելու մենք փորձենք երաշխավորել, մեր նպատակը հենց դա է, որ մենք երաշխավորենք, եթե ինչ որ զինվոր, ինչ որ բանի պակաս ունի եւ ինքը վստահ է, որ դա պետք է ինքը ստանա, ու ինքը դրա մասին վախենում է, այսպես ասած, արտահայտվել զուտ այն հանգամանքի ձեռնելը, որի նկատմամբ վերահսկում, ասենք կփոխվի վերաբերմունքը եւ այլն եւ այլն, մենք փորձում ենք այդ վստահության ամրապնդման վրա հիմա կա ու ունենք մի քանի դեպքեր, ես իհարկե չեմ ուզում բացահայտել, երբ որ արդեն կոնկրետ թեժ գծով կատարված հարցերի մասով ունեցել ենք որոշակի զարգացումներ եւ դրան տրվել են ասենք շատ խիստ լուծումներ։ Համեն դեպքում ես ուզում եմ ինչի համար է սա կարեւոր, որ ձեր կողմից բարձրացված յուրաքանչյուր հարց ըստ էության գտնվում է մեր հսկողության ներքո, իհարկե չեն կարող երաշխավորել, որ այդ ամբողջը բնականաբար դա process է եւ շատ դեպքերում մենք մեզ հենց շատ կարեւոր է, որպեսզի լինի ոչ միայն քաղաքացիական հասարակության, այլ կոնկրետ շահառուի, կոնկրետ զինծառայողի բավարար իրավագիտակցությունն ու ցանկությունը մեզ օգնելու։ Ու եթե մենք կարողանանք մի քանի դեպքով ցույց տալ, որ իրականում ոչ ոք իրավունքների պաշտպանության հարցում հարցը բարձրացնելու դեպքում չի ենթարկվում հետապնդումների կամ չի զրկվում ենթադրենք ինչ-որ արտոնություններից, մենք արդեն ժամանակի ընթացքում կունենանք արդեն այլ փոփոխություն։ Ու դա մենք փորձելու ենք անել։ Ես ձեզ դա վստահեցնում եմ անձամբ։ Շնորհակալություն, այս լավատեսական նոտայով էլ ավարտենք այսօրվա մեր քննարկումը, հարգելի բանախոսներ, շնորհակալություն մասնակցության համար, նաև շնորհակալություն ձեզ, սիրելի գործընկերներ, և մինչ հանդիպում։